Երկրորդ նախագծին, ավելի ճիշտ երկրորդ նախագծի անցումային 15-րդ հոդվածին, անցումային դրույթներ, այստեղ ավելի ճիշտ ոչ թե բովանդակային առումով եմ ուզում հարցնել, այլ իրավաբանական խնդիր եմ տեսնում։ Տեսեք, առաջարկվող իրավական ակտերի մասին օրենքում փոփոխությամբ 75 հոդվածում դուք չեղյալ ճանաչելու խնդիրը լուծել եք։ Բայց կարծում եմ մենք նաև պետք է լրացում կատարենք 46-րդ հոդվածում իրավական ակտերի ուժի մեջ մտնելու։ Որտեղ երկու դեպք է նշում 46-ը, առաջի երկրորդ մասերում մեկ անմիջապես ընդունելուց հետո, մեկ էլ նշված ժամկետում, օրենքի տեքստում նշված ժամկետում, ավելին երրորդ մասն էլ ասում է, եթե այս օրենքի բանով չի գործում եւ այլն։ Հիմա տեսեք, մենք 15 հոդվածում, երբ որ ասել ենք, որ կենտրոնական ընտրական հանձնաժողով պետք է հայտարարությամբ հանդես գա, մենք ոչ թե հետո սեպտեմբերի 1-ին ենք նշել, իրականում մենք իրադարձություն ենք նշել, ոչ թե ժամկետ, թե երբանից է գործում։ Եթե կենտրոնական ավելի շուտ հայտարարի, բնականաբար ավելի շուտ է, չէ՞, ուժի մեջ մտնել։ Այսինքն այս իրադարձության խնդիրը, կարծում եմ, 46-ում մենք պետք է հիմա լրացնենք, որ չլրացնենք չի լինելու, որտեվ ստացվել է, որ մենք, չգիտեմ, մեր իրավական համակարգին խորթ մի դրույթ ենք բերում, օրենքի գործողությունը կապում ենք ինչ-որ մարմնի հայտարարության հետ, որը չի համապատասխանում իրավական ակտերի մասին օրենքով ուժի մեջ մտնելու խնդրին։ Ես այդպիսի խնդիր եմ տեսնում։ Պարոն Ջանգիրյան, կնայեք միասին, բայց կարծում եմ նման խնդիր չկա, որովհետև ժամ մենք իրավական ակտերի մասին օրենքում ունենք մեկ այլ հոդված, որը խոսում է ժամկետների մասին եւ ասում է ժամկետները, որը որոշում են երկու եղանակով կամ կոնկրետ ամսաթվային տևողության կամ կոնկրետ իրադարձությամբ։ Ուզում ասեմ, դա հստակ նշված է, եթե պակաս եղավ, ավելացնենք։ Գայուր Ջանգիրյան, համամիտ եմ, որ խոսքը, եթե գնում ասենք օրենքի տեքստում, մենք նախատեսել ենք, որ կառավարությունը 3 ամսվա ընթացքում պետք է այսպիսի կարգ ընդունի կամ այսպիսի որոշում, համամիտ եմ, բայց այստեղ ոչ թե նոր իրավական ակտի ընդունմամբ գործադրման մասին է, այլ մի հատ կենտրոնական ընտրական հանձնաժողովի հայտարարության, եթե դուք հիմնական քննարկումներն ավարտեք բանակցող կողմերի հետ, այս իրավաբանական խնդիրը կարծում եմ լուծենք։